Parevte sirili hayrına gitsiner. Aysorva nütüs gigetronatsınem kılkavur apar. Artsakhi vıra. Hayastani tere. Artsakhi nergavicagi. Batjarov. Yev spürk. İnç terbetke hava. Եթե Հայաստանի վարչագարկը ուսումնասիրեր հայոց ժառանգած հողադարածքի հարցերը, այսինքն հայկական հարցը, եւ քայլ առ քայլ հառաջանար ընդ ադոր ներգավիճակին չենք մատնվիր. Ներգավիճակի մատնված ենք, որովհետև 1951-ի վերանգախացումը Սովետական Միության չհաստատվեցավ Հայաստանի առաջին անկախության իրավահաջորդ ըլլալու սկզբունքի վրա և գոչեցին Հայաստանի անկախություն. Հայաստանի անկախությունը եղած 1918-ին, ինչպես կգոչես Հայաստանի անկախություն? Պիտի լա վերանգախացում, եթե վերանգախացում է, ինչպես թուն, քեզ հիմներ, քու օրինականությունդ ադ հարաբերության իրավահաջորդության շարունակության վրա, որովհետև առաջին հանրապետության շրջանին Հայաստանի հատկացավ միջազգայնորեն որոշ հողադարակցներ, որպես Միացյալ Հայաստանի հողադարածք. Ուսումնասիրեցեք 1918-ի ութեն մինչև 1921-ի շրջանը և գտեցնեք, որ գավ Սևրի Թաշնակիրը, գավ լիգավ նեշնի հայտարարությունը, գավ Ուտսինյան իրավարար վջիրը, ինչի գվերապերին, հայոց գործունեցած բաբենական հողերու վրա և մեծի հատկացված է հողադարածք. Ինչու 1921-ին դեր Պետրոսյանը դեր չգանկնեցավ և չբանչեց միջազգային դատարան երթալով այդ հողադարածքին? Ինչի համար անհասկանալի է, ոմանք ասեն, որ Թուրքիայեն վաղցավ, ոմանք ասեն, որ Սովետական Միությունը ջնջում փերավ և այլն, և այլն, արդարացի չէ, 162,000 քառակուսի կիլոմետր էր Միացյալ Հայաստանի հատկացված հողատարածք, բայց ինքը հրճագեց Հայաստանի անկախություն 30,000 քառակուսի կիլոմետրի վրա. Այսինքն 1/5 մնացյալին զիջեցավ ավելի քան 100,000 ցկելով Թուրքիո և փոքր մասնալ Ադրբեջանի. Մնացած մասնը, որ Ղարաբաղի հողադարածքն էր, այսինքն Արցախյան հողադարածք մասնի վիճելի էր. Եվ եղավ 1954-ի պատերազմը, Ղարաբաղի պատերազմը. Հայ կաչարի
gamma vornerը եւ զին vornerը վերադի վերանգախացուցին աթողադարածքը յոթը շրջանները Թաշտային Ղարաբաղը բայց Նախիջևանը մնաց Ադրբեջանին Քարթվանը մնաց Ադրբեջանին Արձվաշենը մնաց Ադրբեջանին եւ աստրությունը վերջնականորեն քաղաքականապես որպես հաղթող չբարդացրեցին Ադրբեջանին Զանազան պատճառներով չեմ ուզեր ավելի խորանալ, բայց գիտեմ որ եթե վճռականը լար Դերբեդրոսյանի վարչագահը գբարդատրեր Ադրբեջանին խաղաղության պայմանագիր դիրանալով աթողերուն փաչրա մնաց անորոշ գացությունը որ միջազգային ուժերու միջոցով կազմվեցավ Միսկի խումբը Եվ 44 օրյա պատերազմը, որուն արդյունքը մենք գիտենք։ Պաշինյանը, որ եկավ իշխանության, ժողովուրդ արդեն զզված էր Սերժ Սարգսյանի վարչագահքեն։ Բռնություններ անիրավություններ, պաշտոնի չարաշահումներ, փդացություն, հուսալով, որ Փաշինյանը բիդի փոխեր ամբողջ համագարկ, խոստվավ, որ բիդին է համագարկի ամբողջական փոփոխություն, Խոստվավ, որ առանց ժողովրդի համաձայնության որևէ կարևոր որոշում չառնե։ Եվ սկսավ հայտարարել, որ ամենի մարդունակ բանակունին շրջագայքի մեջ։ Եվ գլխավորապես 2-3 հայտարարություն հրավ, որ պետք է նշեմ Ադրբեջանի վերաբերյալ լսավ ոչ մի թիզ հող Ադրբեջանին վերջը քնած Ստեփանագերդ ժողովրդի ներկայությամբ լսավ Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ Եվ ադոր վրա թրթվեցավ 44 օրյա պատերազմը։ Որպես Քերակույն հրամանատար Փանագի անդեղյակ էր Փանագի ուժին, անդեղյակ էր Փանագի գազմավորությունեն, որոշ փոփոխություններ Բարձու Բոբշտոնյաներին ինքը հրավ, Եզրագացությունը գա ոմանց մտքի մեջ, որ ինքը մասնագից էր ատ ձևավորված պատերազմին։ Եթե նույնիսկ ինքը մատ չուներ ատ պատերազմի թրթումի, Ռուսաստանը դեղյակ պիտի լար իր քախնի ոստինական գաբերով եւ օթային հաղորդակցության գաբերով, որ Ադրբեջանը եւ Թուրքիան միասնապար պիտի արձակեին Ղարաբաղի վրա եւ Հայաստանի վրա։ Ուրեմն համաթաշնություն գոյացած էր Ադրբեջանի, Թուրքիո
և Ռուսաստանի միջև։ Իրեն կուզեցին պատերազմը Պաչինյանի թրթումով։ Եվ հայերը գործում ցուցին պատերազմը։ Հիմա միջազգային օր է։ Արդար պատերազմ էր։ Ոչ, բարդացրված պատերազմ էր։ Բարդացրված պատերազմը պետք է դադարդվին միջազգային օրեն։ Ադ քայլերու Փաշինյանի թիմեց աչավորքի դեն ոչ։ Գրնա մտածած լա, գրնա խոսված լա, ոչ։ Երբ որ ինքը ասավ Ղարաբաղը Հայաստան է եւ վերջ, ժողովրդի գոմե որևէ համացայնությունը ստացավ ատոր, որովհետեւ պատերազմին ետքը մոտավորապես երկու տարի ետքը հայտարարեց Ղարաբաղը Ադրբեջանի հողային տարածք է։ Հայաստանի հողատարածքը 29,840 կիլոմետր է, իսկ Ադրբեջանինը 68,400 քառակուսի կիլոմետր։ Ուր արձանագրված է միջազգային օրեն ած հողատարածքի տարածությունը։ Միջազգային մարմին ջանքած է նման բան կամ եղած են հայտարարություններ։ Ինքը Փաշինյանը իրավունք ուներ հայտարարելու, որ Ղարաբաղը Ադրբեջանի հողատարածք է, որպես վարչապետ։ Ոչ, անօրինական է թադաբարդելի նման հայտարարությունը, ուրիշ երկիներու մեջ կբարդացրե, որ վարչապետը հրաժարի։ Եթե չհրաժարի, ինչ պիտի դնե ժողովուրդը։ Հոսե, որ Հայաստանի ժողովուրդը տերածավ իր պատասխանատվությունը կատարելու, որովհետև ժողովուրդն է պետության դերը։ Վարչապետը պաշտոնյա է, ծառա է, և որ ինքը պաշտոնը կարծին չի կատարեր, ավելորդ և ցխալ ասկամնաս հայտարարություն կունենա, պետք է հերացվի իր պաշտոնին։ Այդ է օրինականությունը։ Փաշինյանը անօրեն գերբով կմնա իր պաշտոնին։ Ուր է սահմանադրության թադարանի ներկայացուցիչները։ Ինչու չեն խոսիր։ Հայաստանը ժողովրդական պետություն է կամ ոչ։ Ժողովուրդը ինչու չի թիմեր սահմանադրության թադարան, որ Փաշինյանի հայտարարությունը սխալ հայտարար է։ Անգազմագերվածություն կա Հայաստանի մեջ։ Հայրենադիրություն չկա կարգին, ոչ վարչակարգի կողմէ, ոչ հաջողորդի կողմէ։ Աս հարցերը Ղարաբաղի վերաբերյալ, յոթը շրջաններու վերաբերյալ և Արեմտյան Հայաստանի վերաբերյալ պետք էր վարչակարգը միջազգային թադարան տանի։ Երբ որ միջազգային թադարան դարվեր, սպյուրքը իր սելիքի գնունը, որովհետև
162,000 karagüsi kilometre. Չի պատկանի Հայաստանի Հանրապետության։ Մեկ մասն է Հայաստանի Հանրապետությունը 162,000 քառակուսի կիլոմետրը։ Ամբողջ աշխարհացրի հայության եւ Ղարաբաղի հայության եւ Հայաստանի հայության պատկանի այդ հողատարածքը։ Վարչապետն իրավասություն չունի նման արդարություն ունենալու։ Երբ որ անց մի իր բաշտոնը չի կատարեր, մարս կրասենյակներում մեջ բաշտոն են կազարդվի։ Հայաստանի պետություն, Հայաստանի ժողովուրդը պետք լրեր։ Եթե չլրեր, միջազգային թատարան դանիր, Ղարաբաղը ներկայիս ած վիճակի չէր ենթարկվիր։ Ոչ ալ Ադրբեջանը, Պերցորի շրջանին, հիմա բան ադրբեջաներեն լավ չին գսեն, Պերցորի շրջանին անցումային միջածկը կգրավեր եւ անցումային գետ կտներ։ Փաշինյանը թելատրեց, Փաշինյանը ցույց տվավ, Փաշինյանը զիջեցավ հայկական հողերը։ Եմ ներկայիս քանի օր առաջ Ադրբեջանն սկսավ ռմբակոծել Լեռնային Ղարաբաղի հողատարածքը Ստեփանագերտը ակին վնասներ հասցնելով։ Ոմանք բիդիսեն, որ Հայաստան բանն Ղարաբաղի մեջ նոր ընդրություններին անկախություն եղավ եւ իրենք ստորագրեցին այդ անսնադվությունը։ Զենքներ ու հանձնում, ադի հետևանքներ, կլխավոր թուլդուվողը Փաշինյաններ, Փաշինյանը գնաց Եվրոպական միության Միացյալ ազգերու քով հայտարարություն արավ, որ ինքը գճանչնա Ադրբեջանի հողային ամբողջականությունը 68,400 քառակուսի կիլոմետր եւ Հայաստանի հողը 29,800 քառակուսի կիլոմետր է։ Զիջեցավ ինքը, հրաժարեցավ 162,000 քառակուսի կիլոմետրը։ Եվ ներկայիս կպատրաստվի խաղաղության պայմանագրի։ Հաղաղության պայմանագիր գուզեի կնքել պատերազմական ոչրակորց Ալիևի հետ եւ Էրդողանի հետ։ Ալիևը, որ Ղարաբաղը շրջապատած է, աչափ անմեղ զոհեր ենթարկվեցան իր զինվորական ուժերու սպանտին, Ադոր հետ գուզե խաղաղության պայմանագիր ունեն։ Պայմանագիր կնշանակե, որ ազատ կամքով ուզելով թունգը ստորակրես որևէ թուղթ, բայց այդ թրությունը բարդատրված է իրեն Ալիևի կողմը, այդ պայմանագիր չէ, անսնադվություն է։ Եվ այդ անսնադվության թուղթը ըստորակրելով ինքը բոլոր հայության վնաս կհասցնի, որովհետև ընդհանրել գուտա մեր պահանջադիրությունը, ազգային պահանջադիրությունը, որ երթանք միջազգային թատարան եւ պահանջենք Միացյալ Հայաստանի 162,000 քառակուսի կիլոմետր։ Ռազը ոչ միայն հակաօրինական է, ոչ միայն հակաազգային է, այլ ազգավնաս է։
Kidat sapard ink guze istorakrel askavnas baymanakirme. Ais antsa as mdaynutyam yev voroshumov arjani en mnalu hayatsani varchabet. Yes ksem voch. Vorov de vaysor gstorakre Aliyevi het, vaghe pidi istorakre Erdoğan-i het. Erdoğan ne vor ughegh mdaynutyun nabadak guda Aliyevin vor gortzatre. Փնա չնչելու համար հայությունը, գործանելու համար հայ պետականությունը, անբահանջ տնելու համար հայկական բահանջադիրությունը, Փաշինյան եթե Էրդողանի հետ ստորագրի ամբողջական խաղաղության պայմանագիր, Ինքը պիտի հրաժարի Արեմտյան Հայաստանեն, ինքը պիտի հրաժարի Գարց Արդանիկ Տիր Սուրմալիեն, ինքը պիտի հրաժարի Յոթ Շրջաններեն, Արձ Վաշենեն, Լեռնային և Դաշտային Ղարաբաղեն, Նախիջևանեն և Քարթվանեն. Աս մարդը արժանի է, մեկ ժամ նույնիսկ մնալու որպես վարչաբերդ Հայաստանի։ Ես կսեմ ոչ։ Ուրեմն, բեջե ժողով Հայաստանի ժողովրդը թույլատրե, որ Փաշինյանը որևէ խաղաղության պայմանագիրը ստորագրե։ Իր բոլոր քո քայլերը պետք է արգելագվին, որ նման որոշումը թուղթի վրա ստորագրե։ Հայրուր տարի ավելի մենք հայկական բահանջադիրության համար գծարայենք, որպեսի ցեղասպանության, որպես արդյունք սերունդները սպյուրքեն գարենան վերադառնան իրենց պապենական հողը, հայրենիքը, Հայաստանը։ Այսօր Հայաստանի իշխանության դիրացած է անցմը, որ այդ բաբենական հողերը գուցե հրաժարի։ Արժանի է, ոչ, պետք է թույլատրվի, որևէ խաղաղության պայմանագիրը ստորագրի, ոչ, ուստի Հայաստանի ժողովրդի բարդավորությունն է, որ չթույլատրեն Փաշինյանը որևէ նման քայլ առնե։ Հաս խոսքերով գավարտեմ այսօրվա ազդեցություն։